Երբ որ մարդը քեզ ճանաչում է, գիտի քեզ, դու ապացուցելու պետք չունես։ Աստված մեր ապացույցների կարիքը չունի։ Ինչ ուզում ես արա մարդկանց առջև, Աստված չի նայելու քո ապացույցներին, Աստված նայելու է քո սրտին, թե այդ սրտի մեջով ինչ ջուր է հոսում։ Այդ ջուրը, որ գնում է քո մեջով, քեզ կյանք տալիս է, քեզ նորոգում է, քեզ նոր մարդ դարձնում է, թե այդ ջուրը ավելի պղտորված քո միջով անցնում է, մեկ ուրիշի կյանքն էլ է պղտորում։ Աստված երբեք չի փնտրում այն ապացույցները, որ մենք այսօր մարդկանց ենք ներկայացնում։ Երբեմն մեր սուտն էլ արդարացնելու համար մեկ ուրիշին վկա ենք բերում, որ արի ասա, որ այսպես չեմ ասել, ես այսպես եմ ասել, դու սխալ ես հասկացել, դու խոսքդ այսպես ես փոխանցել, դու արա այդպես ասա։ Բայց Աստված այս ապացույցների կարիքը չունի, որովհետև Աստված չի նայում մարդու բերած փաստերին ու ապացույցներին, Աստված նայում է մեր սրտին, մեր մտքին եւ մեր կատարած գործին։ Եւ գիտին, անգամ մեր այն մեկ բաժակ ջուրը, որ դիմացինին տալիս ենք խմելու, այն ճաշը, որ մենք մեր տան եկած հյուրի առջեւ դնում ենք հյուրասիրելու համար, մաքուր սրտով է դրված, պարտավորվածությամբ է դրված, թե ստիպողաբար է դրված։ Աստված կարիքը չունի նաեւ մեր ձևացումների, որ մենք ձևացնում ենք, թե մենք երջանիկ ենք, մենք լավ ենք։